Հա։ Հա։ Տանդեմ։ Param pam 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 param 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 pam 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 param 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 pam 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 param param pam param param pam param param boom bad param pam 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 param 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 pam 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 param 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 pam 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 param param pam param param pam param param Happy birthday to you, happy birthday to you, happy birthday dear. Happy birthday to you. Felix, ինչ ես անում, սիրտս կանգնեց։ Ծնունդդ եմ շնորհում, դանդալոշ։ Պարտադիր է այսպես անշնոր ձևով անես, չեր կարող առավոտյան նորմալ մարդու պես շնորհավորել։ Չհասկացա, իմ անշնորհքը ես եմ, թե դանդալոշը դու։ Felix, այսպես մարդուն քնից արտասնելը ստրեսի կարող է բերել, իսկ ստրեսը կարելի է մի շարք հիվանդություն առաջացնել։ Արա Արտո պապին էր զանգել, որ քեզ նվեր բերեմ, ես էլ էշի պես են Լուիզային խնդրեցի, որ տորտ տխի, իմ մեջ խելքն ասա։ Կարմաս։ Felix, ինձ կներես։ Ուղղակի ես իմ ծննդյան օրը չեմ սիրում։ Ինչ ճիշտ հասկացիս, պետք է ճիշտ ժամանակին քնեմ, որպեսզի ճիշտ ժամանակին արթնանամ։ Ինձ մոտ ամեն ինչ պետք է իդեալական լինի։ Դու իդեալական իրարից գիտես ինչքան հեռու եք։ Շատ եւ շատ։ Գիտեմ։ Ճիշտ ես։ Ես երբեմն քեզ նախանձում եմ, ուզում եմ քեզ նմանվել։ Արա, հլնայով է ում նախանձում։ Դու ամեն ինչ ունես։ Կրթություն ունես։ Հարուստ պապ ունես, մեջքդ չի ցավում, գլուխդ չի ցավում, ոտերդ չեն ցավում։ Մի քիչ խելք չունես, բայց ոչինչ, դաժե տենց, ես համաձայն էի քո տեղը լինել։ Լուրջ ես ասում։ Իմ տեղը։ Բայց ես ինչքան կուզեի քո տեղը լինեի։ Անհոգ ապրեի, բզբզայի։ Տես, որ ուզում ես, մեկ-մեկ իսկական մարդու ուզում ես նմանվես։ Լավ, Ֆելիքս, ինձ նորից կներես։ Հիմա առաջարկում եմ ի նշան մեր համերաշխության, այս տորտը կտրենք եւ նշենք իմ ծնունդը։ Դու ինչ ուզում ես արա, էլի, կտրի, նշի, կեր, խմի, կեֆ արա, դաժե եթե ցանկություն ունես, չնայած կասկածում եմ, կարաս ցանկություն էլ պահես։ Երազանք։ Իհարկե ունեմ։ Լավ։ Կներես, անհամես չնչի հարցս, բայց ինձ այնքան հետաքրքիր է, թե ինչ ցանկություն է պահել այս 2 մետրանոց փոքրիկ հսկան իր տարեդարձին։ Ոչ, եթե ասեմ իմ երազանքը, չի կատարվի։ Դե լավ, արի քարուսերիցը թափի ես տորտը կտրտի ուտենք։ Ոնց որ երեք չենք խմել։ Սրա սենյակում ինչ եմ զարթնել։ Այս էլ Արման է։ Արման! Արման!
Ես 3 Ֆելիքսի հետ չեմ խմել։ Ինչ եմ ստեղ արթնացել։ Լավ։ Քանի առիթ կա, մի քիչ ստեղ մաքրտեմ։ Դու ով ես։ Ես Արմանն եմ, բայց եթե հավատաս իմ սենյակի հայելուն, ես Ֆելիքսն եմ։ Ֆելիքսը ես եմ, արա։ Չնայած քո սենյակի հայելին էլ ինձ Արման ցույց տալիս։ Oh my God։ Մենք տեղերով փոխվել ենք։ Չեմ հավատում, սա երազ է։ Կարող եմ մի հատ խփեմ զարթնես։ Չնայած ինչ եմ ասում։ Իմ դեմքն է ափսոս։ Ստեն ասել ինչ անում ես, քեզ ես անում։ Բայց ինչպես կարող ես նման բան տեղի ունենալ։ Սպասի։ Երեք մենակ տորտ ենք կերել։ Կարող է դու իզան պապուտուղարկած շոկոլադների ծախարնե մեջ ես այս բաներ ենք տենում։ Արա դե Ֆելիքս ասա խեք ամե մեկի սարկածը ուտում։ Մի րոպե։ Տորտ։ 3 ծնունդ Լուիզա մոմ։ Իմ երազանքը կատարվել է։ Ինչ երազանք արա։ Ես 3 մոմ փչելու ժամանակ երազել էի, որ մենք տեղերով փոխվենք։ Ոնց կարա տենց բան լինի, հո այս քո ամերիկյան կինոները չի, ալպաչ։ Անսպասելիին սպասիր ամենաանսպասելի ժամին։ Գաբրիել Գարսիա Մարկես։ Արա մի բան մտածի, եթե չես ուզում Գաբրիել հրեշտակը քեզ գա այցելության Սյուզի։ Քո դեմքին չի սազում ես հագուստը։ Ինձ էլ այս դեմքը չի սազում։ Բայց ինչպես հետ կընկամ են մեկս մեր տեղը։ Մտքովս բան անցավ։ Երեկվա տորտից մի բան մնացել, հա։ Մենակ մոմերը։ Ահա։ Այդ մամերը պատրաստ պայի գալիս եմ գուգուշ։ Դավայ, շուտ արա երազնքդ պայի։ Ավելի շուտ երազնքդ հետ պայի։ Լավ ես մտածել։ Արագացրու ես աղջկայդ հանդիպանեմ, եթե ես դեմքով գնամ սումկեն կուտեմ դեմքիդ։ Լավ, մի հատ իջացնա ինչ պիտի անեի։ Լավ, հանգստացի։ Մանրամասն եմ բացատրում, որ հանգարց մի ուրիշ հիմարություն չանես։ Հիշում ես երեք գիշերին ինչ երազանք ես պահել, նույնն ես անում հակառակը։ Այսինքն երազանք պահեմ, որ Արմանը դառնա Արման, Ֆելիքսը դառնա Ֆելիքս։ Եթե նենց կարաս անես, որ դառնամ Դոնալդ Թրամփը, հարց չկա, բայց հիմա ուզում եմ հետ գամ իմ մարմին։ Լավ։ Սպասի կենտրոնանամ։ Երազանք ես բան թե շունչդ։ Վերջ, կենտրոնացա։ Ստացվեց։ Չէ, արա բան չեղավ է։ Ուրեմն մենք ամբողջ կյանքում այսպեսին ենք մնալու։ Կարաս չանից ես։ Սպասի։ Իրականում ոչ թե քո ծնունդն է, այլ իմ։ Եվ ինչ։ Եվ ինչ։ Նշանակում է, որ ես պետք է փչեմ մոմը։ Եվ ինչ։ Ստացվեց Ֆելիքս։ Արա նայ որ իմ դեմքով ասում ստացվեց Ֆելիքս, պարզա որ չստացվեց։ Լավ, ես էլի կփորձեմ տուր։ Չէ։ Ես հասկացա։ Մեզ իսկական ծնունդի տորտ է պետք։ Երեխեք, հոչ խանգարեցի։ Բայց ինչ եք իրար շորեր հագել։ Գրած ենք պարտվել։ Ովում։ Ես իրան ինքը ինձ պարզ չի։
Լուիզա ջան, իրականում խանգարում ես։ Գնա, թող հրաշքը կատարվի, հետո էլի կգաս։ Ֆելո, իրականում ես քո մոտ չեմ եկել, եկել եմ Արմանի ծնունդը շնորհավորեմ, գնամ։ Տեղերով փոխվեցինք, էլի չպրծանք։ Ինչ։ Հեչ ասում եմ, շատ լավ տորտ է երեք սարքել Լուիզա ջան։ Շատ շնորհակալ ենք այդ համեղ տորտի համար Լուիզա ջան։ Հավանեցիք։ Հա, կախարդական տորտ էր Լուիզա ջան։ Բա որ կախարդական տորտ է Լուիզա ջան, ինչ եք ես կեքսի վրա մոմ դրել ու փչում։ Մենք երեք երկուսով գիշերը ամբողջովին այդ տորտը սրբեցինք տարանք։ Դե շատ լավ է։ Ուրախ եմ։ Դե ասեցի գամ շնորհավորեմ գնամ աշխատանքի։ Ասա Լուիզա ջան լսում եմ։ Ֆելո ջան, դու ինչ ես լսում։ Արման, քեզ ցանկանում եմ ամենալավն ու բարին, ու մի քիչ էլ ընկերոջդ նմանվես։ Դե լավ, ես գնացի։ Չէ, դու ոչ մի տեղ էլ չես գնա։ Բայց ուշանում եմ գործից Արման։ Դու կմնաս մեր տանը եւ կպատրաստես մեկին մեկ նույն տորտը, որ պատրաստել ես երեք։ Բայց իմ փոխարենով ա գնալու աշխատանքի։ No problemo։ Ես կգնամ աշխատանքի։ Ես մենեջերին կասեմ, որ քեզ փոխարինելու եմ այսօր։ Իդեպ երիտասարդ տարիքում ես նավակի վրա եղել եմ փոքրիկ մատուցող։ Ֆելո դու ես։ Մի րոպե, հոպար, դու այդ դեմքով չես կարող այդպես մատուցող աշխատես։ Բա ինչ ենք անելու։ Լավ, ես կգնամ քո փոխարեն մատուցող կբզբզամ։ Վայ բկլիկներ, ինչերի ասես, որ պատրաստ չեն, ինչա տորտ ուտեն։ Դե լավ, ես ու Ֆելիքսը այդ տորտը կպատրաստենք, դու էլ գնա գործի։ Օ, ես միշտ երազել էի, միշտ երազել։ Արման ջան, բայց հիմա գնա, էլի արդեն լիքը ուշացել եմ։ Լավ, բայց մինչև գործի գնալը մի հատ մտնեմ ձեր տուն։ Ինչի։ Բա Մայրանուշի ծնունդս չշնորհավորի։ Մախտի, դու Մայրանուշ ջան, մախտի։ Արման, հերիք չի։ Է որ մի հատ է քո նման սիրուն ընկերուի մախտես, շատ լավ կլինի։ Հա, մախտում եմ, աժամ ես դու։ Բա ինչ ես անում այսօր ուշոտ սիրունս։ Ոչ բան, տանն եմ։ Դե ուրեմն քեզ սպասում ենք Արմանի ծնունդին։ Արմանի։ Այսինքն իմ ծնունդին կսպասենք քեզ։ Հա, Արման ջան, սիրով կգամ։ Նվերը տալ այդ ժամանակ կբերեմ, չեմ մոռանա։ Դու որ գաս ամենալավ նվերը կլինի։ Համոց։ Արման, դու գնալով նմանվում ես Ֆելիքսին, գիտես։ Իսկ դա լավ է թե վատ։ Վատ է իհարկե։ Շատ լավ կլինի, որ դու մնաս քո սրտաբաց ու մաքուր տեսակի մեջ։ Իսկ ըստ քեզ Ֆելիքսը սրտաբաց չի։ Դե Ֆելիքսի բացերն այնքան շատ են, որ մարդ չի կարողանում անկեղծ սիրտը մոտը բացել։ Իսկ դու քո սիրտը իմ առաջ միշտ կարող ես բացել, Մայրանուշ ջան։ Իդեպ սիրտդ որ կողմներ։ Արման, գժվել ես դու։ Ինչ է հետդ կատարվում։ Ու համել, ինչ ես Ֆելիքսի շորերով։ Հիմա մեզ անհրաժեշտ է 300 գրամ ալյուր։ Ոչ։ Այսքան հավկիտների համար մեզ հարկավոր է 286 գրամ ալյուր։ Ֆելո ջան, դու որտեղից գիտես։ Ընկերուհիներիցս մեկն է սովորացրել։ Թե որ սովորացրել է ինձ ինչի եք կանչել։ Դու մեզ պետք ես։ Դու պետք է պատրաստես տորտը, մենք միայն քեզ ենք վստահում։ Դե լավ, դու ալյուրը խառնի, ես էլ գնամ կրեմ պատրաստեմ։ Ոչ։ Կրեմը ես պիտի պատրաստեմ, մենք միայն քեզ ենք վստահում։ Ֆելո ջան, բա ես ինչ անեմ։ Այնտեղ կեղտոտ ափսեներ կան, կարող ես լվանալ, մինչև ես քեզ կասեմ, թե դու ինչ անես։ Ֆելո, այսօր ռեալը կկրի, թե բարսան։ Երևի ինչպես միշտ։ Ֆելո ջան, այսօր տենց խաղ չկա, կասես ինչա կատարվում հետդ։ Լուիզա, ես այլևս չեմ կարող թաքցնել այս գաղտնիքը։ Ես իրականում Ֆելիքսը չեմ։ Ես Արմանն եմ։ Էլի սկսեց իր հիմար կատակները։ Կարող է էլի հիշողությունդ կորցրել ես։ Լավ։ Տորտը կպատրաստենք, ես քեզ ամեն ինչ կպատմեմ։ Դե թող տորտը պատրաստեմ, լավ։ Shame on you։ Դու էստեսո չեն գցե։
Գնա սեղանը հավաքիր։ Սեղանն է ես պետք է հավաքեմ։ Բող պիտի հավաքի։ Հավաքարը Գուզման։ Լանա։ Ախ լանան է։ Այս իմ այս հեշտակետ հանդիպանը մեծ ստե չէ։ Մեզ սրա ուլի դեմքով ինչ անեմ։ Բարև ձեզ, ինչպես եք։ Շնորհակալություն, ես առայժմ ոչինչ չեմ ցանկանում։ Մարդ եմ սպասում, կգա միասին կպատվիրեմ։ Մարդ, հիմա կբերեմ։ Ինչ։ Ասում եմ, եթե կուզեք նստեմ ձեր սեղանին շփվենք, մինչև գա այդ տղեն, որ դուք չձանձրանաք։ Ոչ, պետք չի։ Համել ինչ իմացաք, որ ես տղայի եմ սպասում։ Որովհետև ես ամեն ինչ գիտեմ։ Արմանը շատ լավ է, Արտո պապի, ամեն ինչ լավ է։ Եթե ամեն ինչ լավ լիներ, հիմա այդ նոր հարսնացուից ստեղ կլներ այդ դանդալոշը։ Դանդալոշնովը։ Արման ելո։ Իդեպ Արմանը շատ լավ տղա է։ Ես օր-օրի բացահայտում եմ նրա դրական ու փայլուն կողմերը։ Բաբոքումիր, վասմեր հետ ապրել չի լինում։ Փողս ավելացր ասում էիր։ Ինչ փող։ Այդ ռա ցնդել ես, այն ամեն ամիս որ $1000 եմ ուղարկում մոռացած, դե խմացես։ Չէ, Արտո պապի, ես 1000-ից մեկ եմ խմում, գիտես։ Հետաքրքիր է, որտեղից պիտի իմանայի։ Լավ, հիմա ուր է Արմանը։ Գնացել է շոփինգ անի իր ծնունդի համար, երեկոյան այստեղ նշելու են։ Ապրես, լավ էլ կարողացել ես փոխել այդ դանդալոշին։ Ստեղ տնից դուրս չէր գալիս, ծնունդը չէր ուզում հիշեր։ Այո, ես այստեղ ահագին փոխվել, այսինքն ես այստեղ ահագին փոխել եմ Արմանին։ Ապրես դու։ Այն $1000 ուղարկել եմ, բաբիկը գնա աերոպորտից կվերցնի կբերի կտա։ Դե մեկ էլ Արմանի համար ծննդի առիթով նվեր եմ ուղարկել։ Ապրես Արտո պապի, ես քեզ շատ եմ սիրում։ Սիրես, բա ինչ կանես։ Այդ բաբիկին էլ փող չտա։ Իրան կվճարեն։ Լավ Արտո պապի, goodbye։ Իսկ քո հետ Ֆելիքս տղա, ես երեկոյան կխոսեմ։ Լանա, ես հիմա ինչ անեմ։ Չէ։ Պետք է 0-ից սկսել։ Ասում եմ, կարող եմ մի բան պատվիրեք, որովհետև ձեր ընկերը այսօր դժվար գա։ Ինչ գիտեք։ Էլի եմ կրկնում, ես ամեն ինչ գիտեմ։ Լանա ջան։ Նույնիսկ իմ անունը։ Ոչ միայն, ձեր բնավորությունը, ծննդյան տարեթիվը, ինչ եք սիրում անել ազատ ժամանակ եւ ամենակարևորը, այդ գեղեցիկ խալի մասին։ Չեմ հավատում։ Ճիշտ ես ասում, ալյուրը շատ ենք արել։ Հիմա պիտի ձու ավելացնենք։ 1 minute։ Օպս։ Ձուն ավարտվել է։ Ես իջնեմ խանութ, շտապ գնամ եւ արագ վերադառնամ։ Չէ, ես կգնամ մեր տնից կբերեմ, մենք ունենք։ No։ Ես կգնամ եւ նաեւ Մայրանուշին կտեսնեմ։ Դե լավ, եթե ուզում ես դու գնաս, գնա։ Մայրանուշին ասա երկու հատ ձու տա։ Չեմ հավատում։ Դե ասեք, թե ես որտեղ եմ ապրում։ Հոշի եմ տեսնում։ Նա, ձեր տունը ռեմոնտի մեջ է, դու էլ ապրում ես քերուտնանը։ Ճիշտ եք ասում։ Դե ասեք, թե ես ինչ մասնագետ եմ։ Մանկավարժական տվեցիր, չընդունվեցիր, հիմա Վարշավիր ես աշխատում, մազերդ էլ ինքդ ես սարքել։ Ճիշտ եք ասում։ Իսկ դուք ապագան կարողանում եք գուշակել։ Միայն շատ մոտ ապագան։ Ինչքան մոտ։ Մինչև այսօր երեկոյան է տալիս։ Այսօր երեկոյան դու շատ ռոմանտիկ հանդիպում ես ունենալու իր տրամաբանական շարունակությամբ։ Լուր։ Այո, բայց ոչ էլ տղայի հետ։ Այն տղան ոչ զանգելու է, ոչ էլ գալու է։ Բա ում հետ։ Իմ։ Այսօր երեկոյան դու հրավիրված ես իմ ծնունդին։ Ինչի՞ չէիր ասում, որ այսօր քո ծնունդն է։ Այդ մեկն էլ սպասում էի դու գուշակես։ Ֆեյլ, ինչ ես անում։ Մակրություն, շնորհակալություն Մայրանուշ ջան, անպայման երեկոյան կվերադարձնեմ հավկիտները։ Ֆելիքս, այս ինչ ես հագել։ Ու ինչ ես հետո սենց կիրճ շփվում։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան չի եղել, ես էլի Ֆելիքսն եմ։ Ձովերն է եկև եկալ էի, քուրը տեր ուզե, տանեմ ձվածեղ սարքեմ։
Ինչ երեք Լուիզեն Արմանի ծնվի տորտը չի տխել։ Թխել ենք, բայց երեկվան ամբողջովին կերել ենք։ Այսօր ուզում ենք թխել նորը։ Իդեպ քեզ հրավիրում եմ, կգաս անպայման Արմանի ծնունդին, իմ մեր ծնունդին, կգաս անպայման ծնունդին։ Ինձ Արմանն արդեն հրավիրել էր։ Իդեպ ինչ նվիրան։ Ոչինչ էլ պետք չի։ Գաս ծնունդին արդեն լրիվ հերիք է։ Ես գնացի։ Ոնց։ Այսքանը։ Ուզում ես ասես դու ունես ես փոխվել, որ ոչ մի ավելորդություն ինձ չես ասելու։ Ոչ չեմ ասելու, լրիվ մոռացել էի։ Դե երեկոյան կհանդիպենք, բադիկս։ Բադիկս։ Լավ ստացվեց տորտը գուրման։ Տորտը շատ շուտով պատրաստ կլինի, շնորհակալություն։ Իսկ քեզ մի հետաքրքիր հարց։ Ինչ էր պապին քեզ փող ուղարկում։ Ինչ պապի։ Իմ պապին, Արտո պապին Ամերիկայից ինչի է քեզ $1000 ուղարկում։ Դու ինչ իմացար։ Skype-ով զանգել էր, իմացավ դու ես ամեն ինչ պատմեց։ Հա, այդ փողը պարտք էր ուղարկի։ Այդ անմեղ հայացքով ինչ չխափես, չհասկացա։ Ոնց կարա իմ պապին քեզ պարտ կլինի։ Հանգստացի։ Ինչ չէ։ Պապդ պապուս էր պարտք ինձ ափակում։ Բա տենց ասեիր։ Ինձ էլ թվում էր ստեղ ապրելուս համար ես փող ուզում։ Չէ, որ դու ինձ տես բարդ։ Շահունա, կանչում է իրանցնում գար ուտելու։ Ինչ։ Դու հասկանում ես, եթե այսօր մեր մոտ չստացվի, մինչև մյուս տարի կարող ենք այսպես մնալ։ Հանգստացի։ Մենք դեռ չենք կարող փոխվենք։ Ես ժամադրված եմ։ Իմ մարմնով ոչ մի ժամադրության։ Ասեցի ամեն ինչ կընկնի տեղը, նոր ինչ ժամադրության ուզում ես, ինչ գարի հետ ուզում ես, ինչ կուզես կանես։ Բարև տղեկ ջան։ Սուրպրայզ։ Ամերիկայից բան ունեք։ Սա քեզ։ Սա էլ քեզ։ Արման ջան, այս թղթի կտորը կփոխես ես հիանալի արձանի հետ։ Վաու։ Արման, ես Ֆելոյին ինչ ա եղել, կա շատ ախմ է։ Ֆելիքսի հետ ամեն ինչ նորմալ է։ Դու ասա քեզ ինչ եմ տալիս։ Ինձ պետք է։ Դրան ոչ մի բան չտաս, պապիկը տվել է։ Ոչ մի բան չես տալի, պապիկը արդեն տվել է։ Ուրեմն, դավայ ստուց։ Կաներ, տորտը պատրաստ է։ Շատ շնորհակալություն Լուիզա ջան, շատ գեղեցիկ տորտ է, մենք դեռ կհանդիպենք։ Շնորհավոր։ Մարաշ ջան, շատ շնորհակալություն։ Դե ինչ, քանի որ բոլորս այստեղ հավաքվել ենք, եկենք վառենք մոմերը, փչենք, թող ամեն ինչ վերադառնա իր հին տեղը եւ հանգիստ քեֆանենք։ Ապե ջան, դու գիտես, չէ՞ որ ես իմ ծնունդը չեմ սիրում։ Այս տորտը վերցրեք, աղջիկներին է վերցրեք, գնացեք իրանց մոտ ինչքան ուզում եք աննշեք։ Արման, ինչեր ես խոսում։ Մենք քո համար ենք հավաքվել։ Ես հիմա դեպրեսիայի մեջ եմ։ Իզուր այդքան չարչարվեցինք, այդ ինչ դեպրեսիա է։ Դե մի տարի էլ մեծացա, հիմա եմ հասկանում, որ տարիներս գնում են, գնում։ Արման, չհասկացա։ Բա մենք էլ ընկերներով հավաքվել ենք, որ դու ծրվես։ Վել չես հասկանում, որ ինքն է ուզում մեզ ծրի։ Գնացինք Լուիզա։ Ոնց ես քեզ պահում։ Ապե ջան, ես հավեսը չունեմ, հա այս տորտը վեկալ եք գնացեք ոնց ուզում եք նշեք։ Չհասկացա, բա տեղերով փոխվել է, բա ծնունդը։ Դրա հետ է գործ չունեմ։ Դու մեզ փոխել ես ոնց ուզում ես տակից դուրս արեք։ Լավ։ Ես ինքս կգնամ։ Իմ ընկերների հետ իմ ծնունդը կնշամ։ Ես զգում եմ, որ ամենաուշը 5 րոպեից այլևս այստեղ չենք լինելու։ Բա ուր ենք լինելու։ Այն սենյակում, որը նաև իմ ննջարանն է։ Ու ինչ ենք անելու։ Որ ասեմ քնելու ենք հավատաս։ Ինչ եղավ սիրտս։ Ես ինչ եմ անում այստեղ։
Դու կողեք ես չեմ ճանաչում։ Երեք որ ինչ չէի ճանաչում, ամեն ինչ գիտեիր իմ մասին, հիմա այսօր արդեն լավ գիտես, ել չես ուզում ինձ իմանաս։ Ինչ։ Ես ինչ շուխուր եք անում, կոզմուկներ։ Ֆելիքս, ես ինչ ես անում ստեղ։ Հա, ես դուք ուզում եք ինձ խաբեիք, հա։ Սպասի, ուր ես գնում, համբերի հեսա երիտասարդին ճանապարհենք մենք միջոցառումը շարունակենք։ Պաստորեն ես դավաճանեցի իմ Մելիսային։ Ես հենց հիմա ինքնասպան կլինեմ։ Ահա, այ հիմա ամեն ինչ ընկավ իր տեղը։ Վեր կաց տեղից գոզոս։ Մայրանուշ, ես վերջը չդիմացար Ֆելոյի հմայքին, հանձնվեցիր։ Լույզա, ես ինչ գործ ունեմ քո անկոնում։ Պաստորեն ես դարձյալ դավաճանեցի իմ Մելիսային։